Լուսինե Համբարձումյանի որդին թիվ 7 հիմնական դպրոցի 6-րդ դասարանում է սովորում։ Հենաշարժողական խնդիրներ ունի։ Ներառական կրթություն ստացող առաջին աշակերտներից է։ Այսօր դպրոց չի եկել, վատառողջ է։ Լուսինեն նշում է, որ դպրոցը հարմարեցված է, սակայն բազմաթիվ բաց թողումներ կան։ Սահմանից օգտվել եք, այս դիմացից պատկերացրեք հարմարավետությունը մոտ լինելու առումով լավ է, բայց ներսը կարող է ուղղակի բռնակը միակողմանի հարմարը չեն կարող ասել լիարժեք հարմարավետ։ Չի կարող հարմարավետ լինել լիարժեք միակողմանի բռնակով։ Ինչպես են օգտվում ձեր մոտ։ Դե ես անպայման իմ օգնությունը անպայման ես առաջին դասարանում հետահաջախել եմ դասերին, դպրոցում եղել եմ, ոչ թե դասասենյակում, դպրոցում ուղղակի զուտ սահմանգուցից օգտվելու համար։ Թեքահարթակները հարմար չեն, չկան համապատասխան ավտոբուսներ։ Հաշմանդամություն ունեցող երեխան ինքնուրույն դպրոց գալ գնալ չի կարողանում։ Հիմա կա ճիշտ է այնչոր քարտային միջոցներով տրանսպորտային գումարներ են փոխանցում, բայց դրանք այն չնչի գումարներն են, որ հնարավոր չի, դա տրված է միայն մեր մաշուկաներից օգտվելու համար, երթևեղային տաքսիներից օգտվելու համար, որը հնաշարժողական խնդիր ունեցող երեխան չի կարողանա տրանսպորտ բարձրանալ։ Թիվ 7 հիմնական դպրոցում ներառական կրթությունը ներդրվել է 2011 թվականից։ Հարմարեցված պայմաններում ուսման այս եղանակով 124 աշակերտ է կրթվում։ Դպրոցը վերապատրաստված 15 մասնագետ ունի։ Դասասենյակների կահավորումն ու դպրոցի հարմարեցումը ոչ միայն պետական բյուջեի միջոցների, այլ նաև հասարակական կազմակերպությունների աջակցությամբ է իրականացվել։ Ճիշտ է, պետությունը օգնում է մեզ։ Պետությունը, գիտեք, բավականաչափ բարձր է վճարում ներառական կրթության երեխայի համար, եւ այդ վճարից մասնագիտական խումբն է վճարվում, այդ վճարից տրանսպորտի ծախսն է լուծվում երեխայի, այդ վճարից երեխան ամեն օր սնվում է փաթեթով, բայց ամեն դեպքում խնդիրն այնքան լուրջ է, որ մշտական պերմանենտ վերաբերմունք է պետք այդ խնդրի նկատմամբ։ Շիրակի մարզում ներառական կրթություն իրականացնող դպրոցները 27-ն են, դրանցից 3-ը ավագ են, 7-ը մարզի գյուղական, մյուսները քաղաքային համայնքներում են։ Ներառված աշակերտների թիվը մոտ 1000 է։ Համապատասխան կրթություն ունեցող մասնագետները շուրջ 150-ն են։ Մասնագիտական կրթություն ստացած մանկավարժների թվականակը առաջին հայացքից թվում է շատ է, բայց մյուս կողմից ունենք լուրջ խնդիր կոնկրետ մասնագիտությունների գծով։ Բոլորս տեղյակ ենք, Շիրակի մարզում այդ առումով խնդիր է ներկայացնում հատուկ մանկավարժ մասնագիտությունը, որը այդ կոնկրետ գուցե և անուն անվանումը մեզ ոչինչ չասի, բայց իր բնույթով իմաստով շատ ավելի կարևոր է։ Հույս ունենք, որ Շիրակի Պետական Համալսարանում մյուս տարվանից այդ բացը գլրացվի, կունենանք համապատասխան մասնագետներ։ Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպությունը դպրոցական ծնողխորհուրդների անդամների ազգային ասոցիացիայի հետ ծրագիր է իրականացնում։ Նպատակը հետևյալն է՝ ապահովել, որ Շիրակի մարզում կրթությունից դուրս մնացած հաշմանդամություն ունեցող երեխաները որակյալ կրթություն ստանան մոտակա հանրակրթական դպրոցներում, և երկրորդը՝ հզորացնել համայնքային ներուժը դպրոցներում հաշմանդամություն ունեցող երեխաների ներառումը վերահսկելու համար։ Ովքեր են լինելու մեր թիրախմբերը, դա հաշմանդամություն ունեցող դպրոցական 200 երեխա, նաև ինչպես նաև նրանց ծնողները, 300 ծնող, 300 ուսուցիչ, որով հետև նաև այնտեղ առնչվել են կանուղակերեն նաև վերապատրաստումներով ուսուցիչների հետ, և ում համար են նախատեսված ծրագիրը 6 քաղաքային դպրոցի և 6 գյուղական դպրոց։ Այստեղ 6 գյուղական դպրոցը մի քիչ ճիշտ ասած մենք իրականում գրված է գյուղական, բայց իրականում գյուղական ինքը գյուղական չի, որովհետև մենք ընտրել ենք Արտիկ, Մարալիկ, հա, ավելի շատ այդպես մեծ դպրոցներ ենք վերցրել, որտեղ որ Շիրակի Գյումրի քաղաքից դուրս է գտնվում, որովհետև ինչ որ ձևով կարողանանք այդտեղ ավելի շատ թվով երեխաների ներառնված։ Ծրագրի դեպոգությունը 2 տարի է, դպրոցներն արդեն ընտրված են։ Նազլի Ելբակյան, Խանովանեսյան, այսօր։